Տոներն են մոտենում, սիրելի հեռուստադիտողներ, բայց այ հենց այս պահին մտքովս անցավ, որ տոներն են մոտենում պարզապես արտահայտություն չէ, այլ ամենասիրելի երգերից մեկի բառերն են սրանք։ Երևի բոլորն էլ արդեն հիշեցին։ Եվ այս հարցազրույցը կարծում եմ շատ հաճելի կլինի 0-ից 100 տարեկան մարդկանց, որովհետև խոսելու ենք շատ կարևոր մի թեմայի շուրջ, շատ հետաքրքիր մարդկանց հետ, ովքեր ժամանակին շատ ճիշտ աշխատել են բոլոր առումներով, հատկապես իրազեկման ու գովազդային արշավների հետ կապված, որովհետև կան արտահայտություններ և գովազդներ, որոնք պարզապես մեր ուղեղում են ու դրանք ինչ էլ անենք, դուրս չեն գալիս։ Ես ուրախ եմ դրա համար։ Դե ներկայացրի հյուրերին ու հասկանանք, թե խոսքը ինչի մասին է։ Այսօրվա մեր հյուրերն են Coca-Cola ՀԲԿ Ուկրաինա, Մոլդովա, Հայաստան բիզնես միավորման ապրանքների ինտեգրման ղեկավար Արմինե Ղազարյանը և Big Project ընկերության համահիմնադիր, մարքեթինգի և հաղորդակցության բաժնի ղեկավար Դիանա Հարոյանը։ Բարի լույս։ Բարի լույս, գեղեցիկ մարդիկ, ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Ի սկզբանե ասեմ, որ շատ սիրուն եք, պայծառ, լուսավոր և տոնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ։ Սկսենք մեր զրույցը։ Ե՞րբ է անցկացվելու Big Christmas Market with Coca-Cola 2025-ի պաշտոնական բացումը։ Այդ երևի ես ասեմ, նորից ողջույն բոլորին ու շնորհավորում ենք բոլորի գալիք տոները, ու մինչև տոները կգան, մենք տոնը բերում ենք ավելի շուտ Coca-Cola-ի հետ և հենց այսօր, դեկտեմբերի 17-ին, ժամեր անց մենք պաշտոնապես կբացենք Big Christmas Market with Coca-Cola ամանորյա տոնավաճառը, որը մասնավոր ջանքով կազմակերպվող ամենամեծ իրադարձությունն է մեր երկրում, արդեն 5 տարի անընդմեջ։ Կատակով երեկ խոսում էինք, որ եթե մարդ լիներ, դպրոց կգնար եկող տարի արդեն, այդքան պատմություն ունի և այսօր Meridian Expo կենտրոնում պաշտոնապես կբացենք և մինչև ամսի 21-ը ներառյալ ամեն օր 12-ից 23:00-ն կսպասենք բոլորին, անվճար է մուտքը, ունենք փոխադրամիջոցներ անվճար և ամեն բան արել ենք, որ 250 տաղավարները, այդ թվում և Coca-Cola-ի տաղավարը, Դոբրիի տաղավարը, Արմինեն հիմա կպատմի, կազմ պատրաստ, շատ գեղեցիկ բովանդակությամբ ու ձևով սպասեն բոլորին։ Սիրելի Արմինե, ներկայացրեք մեզ, ինչպես և երբ, ի վերջո, Coca-Cola-ն սկսեց մասնակցել Big Christmas Market-ին։ Բարի առավոտ ևս մեկ անգամ։ Մենք շատ ուրախ ենք այսօր այստեղ գտնվել և մեր տոնական առավոտը սկսել ձեր հետ միասին, որովհետև հաշվված ժամերից պիտի բացենք մեր հինգերորդ անգամ, պիտի բացենք Christmas Market-ի, Big Christmas Market-ի with Coca-Cola-ի դռները մեր քաղաքի և երկրի բնակիչների և հյուրերի համար։ Մենք ամենաառաջին օրվանից միասին ենք ու արդեն դառել ենք մեծ ընտանիք Big Project ընկերության հետ միասին ու լավ բարեկամներ։ Ինչու գնացինք, հա, այս համագործակցությանը, այսպես ասեմ, երևի գաղտնիք չեմ բացի, որ այն Սանտան, հա, ձմեռ պապը, որին մենք բոլորս ճանաչում ենք կարմիր զգեստով, այսօր ես էլ եմ փորձել Սանտա լինել, հա, Միսիս Սանտա լինել, ստեղծվել է 1931 թվականին, մինչև այդ Սանտան այդ կերպարը չուներ։ Իսկ այն արշավը, որի մասին դուք խոսեցիք, տոներն են մոտենում, 1995 թվականից է, պատկերացնում եք, այդքան տարի, ամեն տարի շարունակ մենք նույն արշավը անում ենք։ 30 տարի։ Այո, 1995 թվականից մինչև ու միշտ ակտուալ է։ Դա նշանակում է մի բան, որ այն էմոցիաները, որ այս արշավը պարգևում է մարդկանց ու մարդիկ մեզ հետ են վերադարձնում, ճիշտ են և իրական են, և Big Christmas Market with Coca-Cola-ն մեզ թույլ է տալիս այդ էմոցիաները, դա տարածք է, որտեղ մենք կարողանում ենք փոխանակել միմյանց հետ դրական էմոցիաները, տոնական էմոցիաները։ Իսկ արդեն հայտնի են ցուցահանդեսում ներկայացված ընկերությունների ընդհանուր թիվը։ Այո, 250-ից ավել բրենդ, գուցե 255, 56 այդպես, և սա իրականում բիզնես տեսանկյունից մեր բիզնես համայնքը ներկայացնող ամենամեծ միջոցառումներից մեկն է, որովհետև իրականում հիմնականում փոքր ու միջին բիզնեսներն են իհարկե ներկայացված ու միշտ ասում ենք, որ ինչքան էլ տոնի մասին է այս ամեն ինչը, հրաշքի մասին է, այդպես էլ կա, բայց այս նախագծի մյուս կողմը այդ տնտեսական հզոր մեծ էֆեկտն է, որ միջոցառումը տալիս է մեր երկրի տնտեսությանը, որովհետև ցուցահանդեսից հետո այս բոլոր բիզնեսները հավելյալ թափ են հավաքում, շատ մեծ ճանաչելիություն, մենք յուրաքանչյուր տարի շուրջ 40,000 այցելու ենք հրավիրում և կազմակերպում ենք հանդիպումը այդ 40,000 այցելուի և այս 250 բիզնեսի ու կան բիզնեսներ, որոնք իրենց առաջին քայլը, պրեմիերան, այսպես ասած, հենց անում են Big Christmas Market with Coca-Cola-ում, փորձարկելով իրենց պրոդուկտը, ծառայությունը իրական շուկայում և Արմինեն շատ ճիշտ նշեց, հիմա օֆլայն կյանքը և օֆլայն առիթները երևի ամենալյուքս բաներն են, որ մարդիկ կարող են այսպես չակերտավոր իրենց թույլ տալ և հանդիպել ամբողջ շուկայի մեծ մասին քո սպառողի և իրական ժամանակում ստանալ հետադարձ կապ քո պրոդուկտի մասին, բացառիկ մի բան է, ու մենք Coca-Cola-ի հետ յուրաքանչյուր տարի, ինչքան էլ լինի դժվար այս պրոյեկտը իրականացնելը, որովհետև կոմերցիոն տեսանկյունից այս պրոյեկտի ծախսերը շատ-շատ են, պատկերացրեք, ձմեռվա սեզոն է, հազար հարց, բայց մենք մտածում ենք, որ մեր քաղաքի համար սա շատ-շատ կարևոր է և շատ բիզնեսներ իսկապես սպասում են, որ հենց այստեղ իրենց առաջին քայլը անեն։ Սա արդեն խոսում է նաև նպատակի և ասելիքի մասին, ու եթե կա մասնակցություն, ապա կա նպատակ ու ասելիք, որոնք են Coca-Cola-ի նպատակը և ասելիքը այս տարվա հատկապես տոնավաճառում։ Մենք արդեն երկրորդ տարին է, մեր արշավը կոչում ենք «Աշխարհին շատ սանտաներ են պետք»։ Ինչու ենք փորձում սա էլ շարունակական դարձնել, որովհետև հավատում ենք, որ սանտան մեզանից յուրաքանչյուրն է։ Փոքր բարի գործերով մենք կարող ենք սանտա դառնալ մեր դիմացինի համար, նույնիսկ օտար մարդու համար փողոցում, հա, փոքր բարի գործեր անելով։ Եվ խրախուսում ենք բոլորիս անել փոքր բարի գործեր և ստեղծել այդ մեծ հրաշքի, իրական հրաշքի էֆեկտը, հա, այսպես ասեմ։ Այս տարի մենք դեկտեմբերի 18-ին մեր կուլմինացիոն իվենթն է լինելու Big Christmas Market with Coca-Cola-ին։ Գիտեք, բոլորդ էլ, երևի թե բոլորիս մանկությանն էլ դա եղել է մեր քարավանը, հա, Coca-Cola-ի մեքենաները, որ գալիս են, շրջում են քաղաքից քաղաք, գյուղից գյուղ և հրաշքն են բերում, իրական տոնական հրաշքը։ Այս տարի նույնպես մենք լինելու ենք Հայաստանի 20 քաղաքներում և գյուղերում, սահմանամերձ և ոչ միայն, ու բերելու ենք իրական հրաշքը Սանտային, իսկ ամսի 18-ին մենք մեր քարավանը սկսում ենք Big Christmas Market with Coca-Cola-ից և ամսի 18-ին ունենք մեծ շոու, ունենք երաժշտական օրկեստր, որը պիտի նվագի, երաժշտական համար, ակրոբատներով շոու, բոլորին հրավիրում ենք գալ և լինել այդ տոնի մի մասը։ Շատ լավ է։ Իսկ ինչպիսի արտադրանք կամ ծառայություններ են հիմնականում ներկայացված ցուցահանդեսին։ Ինչպես ամեն տարի, շատ մեծ տեղ են զբաղեցնում այն բիզնեսները փոքր ու միջին, որոնք ներկայացնում են ձեռագործ աշխատանքներ, բայց դրան զուգահեռ, այլ ոնց որ զուգահեռ իրականությունում նաև շատ մեծ արտադրողներ են ներկայացված ցուցահանդեսին և այս տարի մեր կոնցեպտը նվերի շուրջ է կառուցված, որովհետև մենք 4 տարվա ընթացքում նկատում ենք, որ մարդիկ թողնում են իրենց բոլոր ոչ միայն սեղանի գնումները, նաև այդ Secret Santa են խաղում, իրենց ընտանիքի անդամներին, գործընկերներին նվերներ են պատրաստում, թողնում են հենց այդ օրերին, որ այդ նվերները գնեն, որովհետև սա հնարավորություն է մեկ մուտքով ընդամենը, մեկ դռնից ներս մտնելով, լուծել բոլոր հարցերը, թե նվերների, թե սեղանի հետ կապված ու այդ ամեն ինչը անել հատուկ առաջարկներով, զեղչերով, որովհետև ցուցահանդեսը ունի ֆորմատ, մեր բոլոր գործընկերները պիտի իրենց ստանդարտ առաջարկներից այլ առաջարկ այս օրերին, 5 օրերին անեն, որպեսզի նաև էլ ավելի մեծ լինի Big Christmas Market գալու մոտիվացիան ու մարդիկ խնայում են բնականաբար Big Christmas Market գալով։ Ոլորտները բազմազան են։ Շատ ճիշտ հարց է հիմա առաջանում, գովազդային ինչ հետաքրքիր ակցիաներ ու նախաձեռնություններ եք դուք պատրաստել ցուցահանդեսի շրջանակներում հանրությանը։ Մենք Coca-Cola-ի տաղավարում մենք մի քանի տաղավարով ենք ներկայացված։ Իհարկե, բոլորին առաջին հերթին համեղ սնունդ և զովացուցիչ Coca-Cola ենք առաջարկելու, հա, food zone-այում, հետաքրքիր առաջարկներով բոլոր համեղ ուտեստների սիրահարների համար։ Իսկ տաղավարի ներսում ունենք բազմաթիվ խաղեր և բոլորին պիտի սովորեցնենք դառնալ Սանտա։ Սանտայի փոքրիկ դպրոց ենք բացել և այդպես տարբեր հմտություններ ենք սովորացնելու, ինչպես անել բարի գործեր և դառնալ Սանտա, մրցանակներ շահել և ունենք իհարկե Դոբրի բրենդի տաղավարը բնական հյութերի, որտեղ որի այս բրենդի պլատֆորման երեխան կրտսեր սերունդի, այսպես ասեմ, հա, ստեղծարար մտքի զարգացումն է և այնտեղ արդեն կան ուսումնական տարբեր խաղեր, ընթերցանության ժամեր, որոնք կօգնեն կրտսեր սերունդին ունենալ հնարավորություն։ Շատ լավ է։ Ինչ հատուկ առաջարկներ ու զեղչեր են սպասվում այցելուների համար այս տարի։ Ինչպես նշեցի, ֆորմատը այդպիսին է, եթե միանում են ցուցահանդեսին, ապա ավտոմատ պարտավորվում են անել այլ առաջարկ։ Խոսեցինք ոլորտներից, որպեսզի պատկերացնեք, ինչքան մեծ ու ընդգրկուն է Big Christmas Market-ը, բնակարանից մինչև ավտոմեքենա և ամենասովորական գրքից, տետրից և այս կատեգորիայի ապրանքներից մինչև մսամթերք, խմիչքներ և այլն, ամեն բան կա։ Մենք այս օրերին դառնում ենք նոր մոլ, եթե քաղաքում կա մի քանի մոլ, մենք հաջորդ մոլն ենք 5 օրով, սահմանափակ ժամանակում, սահմանափակ ավելի տարածության մեջ ու բացառիկ է փորձառությունը այս, որովհետև ամեն տարվա ամեն 5 օրը յուրահատուկ է եւ այլևս չի կրկնվում նախորդ տարի։ Այսինքն մարդիկ ունեն 5 օր այս փորձառությամբ անցնելու եւ արդեն Աստված գիտի մյուս տարի ինչ կլինի, կլինի, չի լինի, ու այս բացառիկության ֆենոմենն է հենց, որ յուրաքանչյուր տարի այցելուների շատ մեծ հոսք, միջոցառման շուրջ շատ մեծ հետաքրքրություն է ձևավորում, իսկ մենք շատ հոգատար կերպով ամեն բան անում ենք, որ որևէ մեկը հանկարծ դժգոհ չհեռանա։ Մենք ունենք Սանտայի անձնագիր նույնպես, երբ որ սովորում են ինչպես դառնալ Սանտա Կոկա-Կոլայի տաղավարում, այդ բոլոր հմտությունները ունենում են։ Մենք նաև տրամադրում ենք Սանտայի անձնագիր, որտեղ մարդիկ իրենց անուն, ազգանունը, նկարը կարող են փակցնել, այնտեղ կնիքներ ենք դնում տարբեր տաղավարներից, որ եղել են այդ տաղավարներում։ Իսկապես բացառիկ փորձառություն է եւ դուք էլի շատ արդար նշեցիք, չկա տարիքային սահմանափակում։ Այստեղ ընտանիքներն են տատիկ պապիկից սկսած նորածին բալիկից վերջացրած բոլորը Big Christmas Market with Coca-Cola-ում են արդեն 5-րդ տարին։ Մենք ամեն անգամ այնքան ենք ոգևորվում, որ չնայած այդ նախորդ օրերին դժվարություններից ասում ենք էլ չենք անելու, բայց վերջին օրը Big Christmas Market with Coca-Cola-ի ասում ենք ինչ արագ ավարտվեց, պիտի պատրաստվենք մյուս տարվան։ Մենք էլ շտապենք կրկին հիշեցնել, որ Coca-Cola քարավանը սկսում է իր հեքիաթային ճանապարհորդությունը եւ ամենամեծ Հայաստանի ամենամեծ ու մասշտաբային ցուցահանդես տոնավաճառը, օրերն էլ հիշեցնենք դեկտեմբերի 17-ից 21-ը եւ վերջին հարցը թերևս շատ կարճ, խոսենք նաեւ այն բրենդների մասին, որ Coca-Cola-ն այդ օրը նաեւ կներկայացնի։ Մենք հանդես ենք գալու մեր լեգենդար Coca-Cola-ով, որը 1886 թվականին է ստեղծվել եւ այսքան տարի դար, հա, դարից ավել հպարտորեն իր պատմությունն է շարունակում կերտել։ Ներկայանալու ենք նաև Դոբրի բնական հյութերի տաղավարով մեր կրտսեր սպառողների համար, առաջարկելով տարբեր զարգացնող խաղեր, եւ նաև ներկայանալու ենք Schweppes բրենդով, հա, Schweppes եւ Ֆինլանդիա բրենդերով, որտեղ արդեն քիչ ավելի հասուն սպառողների համար կոկտեյլներ եւ հետաքրքիր զովացուցիչ ըմպելիքներ այնտեղ էլ են սպասվում եւ անակնկալներ։ Հայրիկները չեն ձանձրանա։ Հայրիկները չեն եկեք, հայրիկները ձանձրանա, ջան։ Ամփոփելու ասենք, որ այո, տոնը եւ բարությունը այդ օրերին դեկտեմբերի 17-ից 21-ը կկրկնապատկվի։ Ձեզ շնորհակալ ենք, գեղեցիկ մարդիկ, օրվա Շնորհակալ ենք շատ։ շարունակություն։ Մենք ենք Մնացեք մեզ շնորհակալ հետ, սիրելիներ, մենք շարունակում ենք մեր ընթացքը լավ տրամադրությամբ։ Գնացինք։